Սասնա ծռեր, գհատոր Թպատում պատմեց մարտունեցի Հովանես Հակոբյանը Մարտունի Աստղաձոր գյուղ գրառված է 1973 թվականին Առյուծաձև մհեր Սանասարին եղավ մեհատ տղա Անուն դրեցին Մեհեր Անուն որ դրեցին Մեհեր Մեհերն եղավ մե 10-15 տարեկան տղա սկսեց որսի եթալ Որսի գնաց մի առ ժամանակ մի օր որ շնկավ տղայի ձեռ որ շնկավ քշեց այդ ճանապարհով գնաց հանկարծ մի հատ ճանապարհ ելավ թուշ եղավ տղին Այդ տղեն չգիտա թե ինչ ճանապարհ է թուշ եղավ տղին Ձիու վրեն ենքան կռվա որ չկարծավ աղտել Հետո երսը բռնեց հիմա ձիու ծուրին թալեց ձեր թալեց այդ ճանապարհի մեջուապ մե ձեռն էլ թալեց մեջուապ քաշեց ճղեց ու թալեց դատի ու առանց որսի ելավ քրտնած նստավ ձիու վրեն եկավ ցինը տարավ կապեց գնաց խորկուշտ խերիշկես տղայի թրություն վայսեց որդիս ինչա պատահե ասեց այդպես սևացած մտարներ ինչ է եղելա ասեց հայրիկ այսօր գնացի որսի որս չեղավ մե ճանապարհ պատահավ ասեց ինչ արի ձիու վրեն չկարծա աղտել այդ ճանապարհին հետո ասեց որ երսս ելավ իջել եմ ճանապարհին մեծեր թալերը մեջուապ մեկն էլ թալերը մեջուապ ճղերեմ թալերեմ տանի թողերեմ եկերեմ ասեց վազիր վեքիլ ասեց տղի ասածն առյուծա բայց տղի չափ հասակ չէ որ առյուծ ճղա Արավոտ ասեց զոր կապեք գնանք այդ ճանապարհ տեսնանք դե առյուծից վախենում են զենք չունին բան չունին Հելան մե 20, 30, 50 ցիավորով այդ մարդիկ տղան էլ խետ վերցին քնացին Թե որդի գիտես տեղ Հա հայրիկ գիտեմ Գնացին տղեն ընգե առեց ցինը քշա դրանք երկուղով են գնում Թե տղի ասածն առյուծ չլնի հանգարց առյուծը լնի մեզ վնաս տա Տղեն քշեց գնաց կայնավ վր ճանդկին Գնաց կայնավ վր ճանդկին Խեր ժողովուրդ գնացին տեսան որ առյուծը Խերն իջավ տղի երեսները պակեց ասեց սրանից հետև իմ տղի անուն կդնեմ առյուծաձև մհեր Տղի անունը մնաց առյուծաձև մհեր Քաշեց մեզ ժամանակ հերը մահացավ Խերը մահացավ, բերին մհերին օծին, տրին թակավոր Օրոցին տրին թակավոր, էդ տեղ մի հատ ալաջա տաղ կար Տղեն գնաց ալաջա տաղի բոլոր տվեց բադան կաշել Որ ամբողջ որսը լծի մեջ Աշուն էթա որսենա Հետո մի հատ ճապաղ ջուր կար Էլ աղասի կար, կուքեր էդ տեղ էլը կզաներ, էդ տեղ կոդա կտեր էդ մարդին Մեր ժամանակ Կարուն կետա թարգախներ կբացա, աշուն կետա թարգախներ կզարգա, մեհերն առյուծաձև մեհեր, կմտնի միջի որսն կենա, կուկակսա սասունցիկ, գյուղի անուն տրած սասունցիկ կասա, կնացեք ջերմակ ոչխար, կարմիր մարալ, 1000 նեղե մեկ կապեք, բերեք լցեք սասուն կերեք, դվա երեք առյուծաձև մեհերին Գեթան չվներ կշլգեն սասունցիկ, գեթան կբերեն կուտեն կխմեն, դվա կենեն մհերին Էդ ճապաղ ջրու ելաղասին որ կուկա տարին 7000 մանետ կտա նոր էդ տեղ էլը կզարգա, մինչև ժամանակին թողակետա Էդ կարք նոր տրեց սասունի մեջ, հետո մհերն կնաց մսր, ենտեղ ամուսնացավ Ամուսնացավ մի հատ տղա եղավ նրան անուն տրին մսրամ մելիք ու ետ դարձավ եկավ տուն Այդ ժամանակ մհերին բդի կարգեն թե որտեղ մի լավ աղջիկ կա ուզենք մհերին ասին Մանցկերտ մի հատ աղջիկ կա, նրանից գեղեցիկ աղջիկ չկա,
Թևաթորոսի աղջիկ, ելան ու գնացին այդ աղջկան ուզելու։ Որ գնացին մանսկեր Թևաթորոսի տուն խարցուց ասեց Թևաթորոս տունը։ Ասին չէ, Թևաթորոս առավոտ ելավ, վլացվավ, զավտրի կերեց, գնաց խարսն բերդին խիմ թալելու։ Նորից խեցավ գնաց խարս հարցուց Թևաթորոս էստեղա, ասին խա էստեղեր, եկավ բերդի խիմ գցեց գնաց դիաբաքր։ Նորից խեցավ գնաց դիաբաքր։ Դիաբաքր խարցուց Թևաթորոս էստեղա, ասին այո, էստեղ եկավ, բերդի խիմ թալեց, գնաց մի ուրիշ քաղաք։ Գնաց այդ քաղաք խարցուց ասաց Թևաթորոս, եկել է էստեղ։ Ասին այո, եկավ էստեղ, բերդի խիմ թալեց, գնաց տուն, պտոտեց եկավ տուն։ Բայց Մեհերին ուներ շաշփարձի այդ վաղտ։ Շաշփարձին խեցեր էր, խարցուց եկավ, տունը գտավ։ Եկան տուն գտան, իջան, դե հուրասիրեց այդ մարդկանց, խոնաղ վերցրեց, ճանչներ Մեհերին։ Դե ինչա Մեհեր ջան, ասեց եկեր եմ քո աղջիկ առնելու արմաղան։ Ու այդտեղից արմաղան ուզեցին։ Քյարիթորոսին տրին խեցչես, Քյարիթորոս եկավ իր քրոջ աղջկա խեցչես։ Եկավ, հետո եղավ 3 տղա։ Քյարիթորոս մնաց այդտեղ, հա։ Մեհերին եղավ 3 տղա։ Եղավ ցռան վեքոն մեծ տղեն, եղավ փոքրիկ ջնջուղ միջնակ տղեն, եղավ Դավիթ փոքր տղեն։ Մեհեր խիվնցավ, խանչեց Քյարիթորոսին։ Քյարիթորոս ասեց, ես կմահանամ։ Իմ չոչ տղեն ասեց, Մսրնա, անուն Մսրամելիքա։ Կտանես իմ եթմներ կիտաս ենի պախա, դու չես կարող պախել։ Մեհերը մահացավ, ողորմի իրան։ Սասումն 7 տարի սուկ մտան։ Ոչ վարերին, ոչ ցանքերին Մեհերի հետև, ոչ մի աշխատանք չարեցին։ Ելավ, դե ասեց կնիկ, մեքանի խատխած տղա ելնի մի մեթմներ տանի Մսր տամ պախել։ Ելավ խաց տղեց, ելավ տղաներին էցքեց առեջն ու գնաց։ Տարավ խասուց Մսր, տարավ Մսր, գնաց Մսրամելիքի տուն, բարև ասեց Մսրամելիք, վայ ասեց, խազար բարի Քյարիթորոս, ասաց Մեհերն մահացավ։ Հիմա ասեց եթմներ ուղարկերա քումո, որ դու պաշտպանես։ Մսրամելիք մտածելուց հետո կպաշտպանեմ, ասեց Քյարիթորոս։ 2 բան կուզեմ, եթե տվիր կպաշտպանեմ 7 տարի, եթե չտվիր իմալ բերերես, ըմալար գնա։ Ասեց ինչա։ Ասեց ալաջատաղի բադան, ճապաղ ջուրի քոդեն, կտաս 7 տարի կպախեմ, չի տաս, իմալ բերերես հմալար գնա։ Քյարիթորոս մտածելուց հետո ջանմ ասեց, ալաջատաղի բադան սասունցիկ բերեն կուտեն, ընձի ինչ, ճապաղ ջրի քոդեն նույնպես, հազր տամ իմ եթմներ պախի էլի։ Ասեց տվի, պայմանագիր երեցին։ 7 տարի ասեց կպախեմ, 7 տարի հետո կուքաստանիս։ Այդ մարդն 7 տարի տղաներ պախեց, մեծացան, եղան ահագին տղա։ 7 տարի օր թմավ, սասուն սուկ համտ է, ամեն սոված են, սովածությունից կմահանան, ելան գյուղի մեծամեծ մարդիկ, իշխաններ, տերտեր վերցին, թե թան Քյարիթորոսին սքից խանենք, գոյն է թույլ տա մի աշխատանք կատարենք, թե սով ընկավ մեզի։ Քյարիթորոսին ուներ 3 տղա, ճոր մանուկ, խոր մանուկ, բռնիկ ուրիկ։
Հայելան քնացին քերի Թորոսի տուն, բարև տվին, քերի Թորոս բարև առավ, նստան, տերտերն խոքոց սեց, բաժակ լցին, տրին քերի Թորոսի առաջ, որ տրին քերի Թորոսի առաջ, էթմներ ընգավ մտեն, ձեր դրեց վրան գջին ու կիշկա մճթասին, մեկն իրավունք չունի, թե քերի Թորոս վերց ու բաժակ խմա, Ջորմանուկ ջոջ տղեն էր, տո քերի Թորոս ասեց, դու գիտես, որ 7 տարի սասունը սուկ պախեր է, ժողովուրդ ասեց բոլոր սովից կմահանան, 7 տարի ասեց մարդիկ սուկ պախեն, իրանց միջոցներով ապրին, հասվակյուտ բան է ասեց, ինչ ես է ձերը դրերես վրերեսիտ, կիշկես մճթասիտ, ինչ կա մճթասին, Տո շան որդի ասեց պլեչկերի տղա, էլա կտապեն պատ, տաշտակերով կերեն չպարծիս ասեց, թող ամեք կնան իրանց աշխատանքին։ Էլան ամեն մարդ, էլ ոչ ասել ոչ բան, հեմա թողին ու գնացին ամեն ուր աշխատանքին, ասեց կնիկ, հաց թխա հետամ էթմներուն, կնիկն էլավ խաց թխեց, էլավ թալեց խուրջին իր թևի վրեն, ու գնաց։